Παρήγαγατε, αστάγορατε τη Αθήν Κιαλάσιαν Ζωγό Στενιάκ. Այսօրվա մենյուտը գվերապերի հայ-կրդական հարաբերություններուն և մերյուրն է Երևանի Պետական Համալսարանի հայ-ակիտական հետազոտություններու հայ-կրդական բաժանմունքի ղեկավար և միջազգային հարաբերության զարգացման դոցենտ Վահրամ Պետրոսյան։ Բարևեցեք, աստակորակ։ Բարև ձեզ։ Եթե գուզեք, առաջին հերթին ընդհանուր հարցումով ձեզ դիմենք, եթե գնանք անդրադառնալ հայ-կրդական հարաբերությունները երբ սկսան, Եվ ինչպիսի հանգրվանները անցած են։ Ընդհանրապես հայ-կրդական առնչությունների դեպքում թերևս պատմագիտական կոնտեքստում առանձնացնում են հայ-կրդական առնչությունների երեք փուլ։ Ինքնին առանձնացվում է մասնավորապես 19-րդ դարի ժամանակաշրջանը, 19-րդ դարի առաջին փուլը դիտվում է մինչև 1923 թվականը, այն է արդեն իսկ 20-րդ դարի կոնկրետ կոնտեքստում Թուրքիայի Հանրապետության ստեղծման իրողությունը, երկրորդ շրջանը դիտվում է 1923-ից մինչև 1991 թվականը, այն է մինչև Խորհրդային Միության փլուզում և նաև որոշակի զարգացումները, արդեն իսկ հետսար պատերազմյան կոնտեքստում, և երրորդ շրջանը թերևս հետսար պատերազմյան այս փուլում 1991-ից մեր օրը կա ժամանակահատվածը։ Իհարկե հայ-կրդական առնչությունները հարաբերություններ, բայց ավելի ճիշտ է որակել առնչություններ, որովհետև պետական հարաբերություններ չեն եղել երբևիցե։ Թերևս պատմության խորքն են գնում, կարևորագույն իրողություն էր նաև այն, որ հայերս նրանց մարեր էինք անվանում, մեր պատմագիտական աղբյուրներում մարեր էին անվանում, հետագայում արդեն ավելի ուշ միջնադարում խնդիր նույնիսկ ծագեց այս երկու տերմինները համատեղելը, չփոթմունք չառաջացնելու համար, մինչև որոշակի ժամանակաշրջանը շարունակում էին մարեր կոչել, դրանից հետո արդեն քրդեր իրողությունը, ինքնին Քուրդիստան հասկացությունը, Քուրդ-Օստան հասկացությունը 11-րդ դարից ծագող իրողություն է։ Բեկումնային նշանակություն ունեցավ թերևս Իդրիս Բիթլիսի Սելիմ Յավուզի համաձայնությունը, որի արդյունքում քրդական ցեղեր անցում կատարեցին դեպի Օսմանյան կայսրություն, որի արդյունքում բնակեցվեցին Արևմտյան Հայաստանի որոշակի տարածքներ, և այս կոնտեքստում է, որ ձևավորվեց մի համաձայնագիր, որը կարելի ասել գոյատևեց մինչև 19-րդ դարը, երբ քրդական ցեղերի ընտրվում էր որոշակի ինքնուրույնություն, երբ քրդական ցեղերը պատժելի չէին և ներկայացնում էին իշխանություններին, և այս կոնտեքստում կուզենայի պարզաբանել, բացել փակագծերը, որ 19-րդ դարը ինչու ենք նշում, այն շրջանը, երբ արդեն իսկ Օսմանյան կայսրությունը փորձեց իր վերահսկողությունը հաստատել կիսաանկախ միավորների նկատմամբ քրդական, և այս միավորները նույնպես արդեն դաշնակիցներ սկսեցին փնտրել, և երբեմն տեսնում էին հերատեսները իդեմս հայերի, իսկ հայկական կողմը միշտ պատրաստ էր համագործակցելու, և իր կողմից նույնպես նախաձեռնությունը վերցնելով տարբեր գործունեություն ծավալեցին, և թերևս 19-րդ դարից մինչև 1923 թվականն ընկած ժամանակաշրջանը կարելի է որակել որպես համագործակցության որոնումների ժամանակաշրջան, կարճատև ոչ հաստատուն համագործակցության փուլեր, օրինակների իրողություն, որը ի վերջո ավարտվեց մեծ հիասթափությամբ, և մասնավորապես իհարկե անհերքելի է, որ քրդական ցեղերի նաև մասնակցությունը հայոց ցեղասպանությանը, ես կուզենայի ընդգծել, որ նկատի ունեմ 1890-ականներից մինչև 1923 թվականն ընկած ժամանակահատվածը, քանզի քրդական գրականության մեջ, երբեմն նաև ցավոք հայկական գրականության մեջ նշում են քրդերի վերաբերմունքը հայոց ցեղասպանության հետ կապված, և նշում միայն 1915 թվականը մեծ եղեռնի իրողությունը։ Ինչ վերաբերում երկրորդ փուլին, ապա 1923-ից արդեն իսկ դեմոգրաֆիական իրավիճակի փոփոխության ժամանակաշրջան, երբ արդեն իսկ Արևմտյան Հայաստանը հայաթափվել էր, և այս իրավիճակում արդեն Սփյուռքի կառույցները, նաև քրդական որոշակի կառույցներ Թուրքիայում և երկրից դուրս կրկին փնտրում էին որոշակի համագործակցության եզրեր, միայն նշենք Հոյբունի հետ հայ հեղափոխական դաշնակցության համագործակցության փաստը, սերտ համագործակցությունը, ինքնին Արարատյան ապստամբության շրջանում
դաշնակցության մեծ մասնակցությունը եւ նաեւ աջակցությունը դիվանագիտական ճակատում այս կոնտեքստում միջազգային հարթությունում իհարկե նաեւ կարելի է նշել ՊԿԿ-ի հետ համագործակցություն այդ թվում ասալա ՊԿԿ կարճատև տակտիկական որակվող երբեմն համագործակցությունը ոչ ռազմավարական այլ մարտավարական համագործակցությունը ի վերջո այս երկրորդ փուլն էլ ավարտվեց որոշակի իհարկե փաստեր կարող ենք արձանագրել բայց ձեռքբերումներ նույնպես հաստատուն չէին կարելի ասել չի ասի որ մեծ հաստատություն ապրեցին բայց կողմերը հասկանում էին որ կարծես թե այս դաշտում որոշակի սահման կա որից այն կող համագործակցությունը տարածվել չի կարող ես ժամանակային իրողությունը թույլ չի տալիս որ շատ տարածվենք օջալանի եւ նաեւ մեր կողմի որոշակի դիրքորոշումը այս խնդրի հետ կապված ուղղակի ամփոփելով նշեմ որ այս երկրորդ փուլն էլ նման ավարտ ունեցավ եւ ի վերջո արդեն իսկ հայկական զուգ պետությունների ստեղծումը նախ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակումը եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իրողությունը նոր իրավիճակ ստեղծեց առավել եւս կարեւորում էր այն իրողությունը որ մեզ հաջողվեց նաեւ ազատագրել Լաչինի, Քելբաջարի շրջանները, այն շրջանները, որ նախկինում նաև քրդական գրականության մեջ որակվում են որպես կարմիր Քուրդիստանի իրողություն, բացի այդ, անկախության ձեռքբերում իհարկե սկզբնական շրջանը միանշանակ քրդերի կողմից դիտում էր որպես համագործակցության հնարավորություն։ Ստեղծվել էր պետություն եւ քրդական որոշակի ուժեր ցանկանում էին ինչու ոչ, նաեւ ներքաշել հայկական կողմին քրդական զարգացումների մեջ։ Իհարկե հայկական կողմը որոշակի հարցերում զգուշավորություն հանդես բերեց, ես նկատում եմ պետական դիրքորոշումը, սակայն կուսակցական մակարդակով, սփյուռքի մակարդակով շփումները կայացան եւ որոշակի կարելի ասել համագործակցության եզրերի որոնումը շարունակվեց եւ շարունակվում է մինչ օրս։ Խնդիրն այն է, որ այստեղ մենք ուղղակի ունենք որոշակի դժվարություններ քրդական կողմի, ոչ միայն հայկական մեր իրողությունների չհամակարգված, այլև քրդական կողմի դեպքում, քանի որ միասնական մեկ ուժ չկա, որի հետ հնարավոր կլիներ բանակցել։ Իսկ քրդական քաղաքական գարիչներու հայոց ասպանության հարցին վերաբերյալ ինչպիսի վերաբերմունք ունի։ Արդյոք դուք նշեցիք ձեր խոսքի մեջ, որ դա ֆերմ խմբավորումներ են։ Արդյոք միասնական ընդհանուր վերաբերմունք կա, թե ոչ հատվածական է։ Միասնականը թերևս այն է, որ քրդերի գերակշիռ մեծամասնությունը ընդունում է հայոց ցեղասպանության իրողությունը, ոչ միայն որակում է դա իհարկե մեծամասնությունը որակում են որպես ցեղասպանություն, տարբեր հասկացություններ են կիրառվում իրողությունների հետ կապված, բայց կարևորը որն է այստեղ, որ այլ ընթերցումներ կա։ Տերմինաբանությունից սկսած մինչև դատապարտման եւ հատուցման իրողությունները։ Ես մեկ առիթով նաև քրդական կայքերից մեկին տրված իմ հարցազրույցում նշեցի, որ հնարավոր չի կոտորել մի ողջ ժողովուրդ եւ պարզապես ներողություն խնդրել։ Այցելել ներողամտությունը։ Բնական է, որ մեր վերաբերմունքը պետք է լինի ավելի զգայական դաշտից, տեղափոխումը ավելի ռեալ դաշտ, ռեալ պոլիտիկի դաշտ, զգայականը մի կողմ թողնելով։ Ցավոք մեզանում կա այդ ավտոմատ ընկալումը ինքնաբերաբար, որ այսպես է ընկալում, եթե Թուրքիայի դեմ են պայքարում, ուրեմն մեր բարեկամն են, եթե Թուրքիայի հետ են, ուրեմն չեն կարող համագործակցել, այս իրողությունը կա, դա մակերեսային է եւ միշտ չէ որ արդարացնում է։ Եվ պայքարի իրողությունը նույնպես մաքսիմալիզմի նաեւ ընկալումը, չգիտակցելով որ պետական դաշտում այլ մոտեցում կարելի լինել, անձնական դաշտում բոլորովին այլ, այսինքն փոխզիջումային որոշակի իրողություններ։ Բայց ՊԿԿ-ի դեպքում դիրքորոշումը այլ է, ՊԿԿ-ի մասնավորապես առաջնորդ Աբդուլլա Օջալանը միանշանակ ընդունում է ցեղասպանություն եւ ՊԿԿ-ի բազմաթիվ գործիչներ որակում են դա որպես ցեղասպանություն, բայց ցեղասպանություն ասելով հաճախ նկատի ունենում են ձեղերնի իրողություններ, այսինքն ոչ ողջ ճրջանը ցեղասպանության։ Օջալանը իր հայտնի նամակում ակոս թերթում տպագրված, որը կասկածից վեր նշեց, որ ինքնին անվիճելի է ցեղասպանության իրողությունը, նաև կոչով գիտեք հանդես եկավ Թուրքիային, որ պիտի ճանաչի, եթե ուզում է դեմոկրատացման ուղով գնալ։ Սակայն այս որակման հետ մեկտեղ նաև վերվեց լոբինգի իրողության, Սփյուռքի կոնտեքստի իր մտավախությունը բացահայտվեց եւ լոբինգի դատողությունները, զուգահեռ պետության գաղափարը, ոչ միայն Ֆեթուլլա Գյուլենի, բնական է, նաև որակվեց համայնքների
որոշակի իրողություն հայկական հունական, հրեա հայկական հրեական, այս կոնտեքստը բերվեց։ ՊԿԿ-ի դիրքորոշումը այսպիսով այն է, որ ճանաչում են ցեղասպանությունը եւ դատապարտում են ցեղասպանությունը, այո, իրենք ցավոք մասնակցել են, դրանից առաջ էլ, եթե վտարանդիական պարլամենտը Բրյուսելի դեր 81-ամյակի հետ կապված մեծ եղերնի արդեն իսկ դատապարտել էր ժամանակին, սակայն մեզ անհրաժեշտ է մի թերևս մշակել մի ամբողջական փաթեթ եւ հասկանալի դարձնել, որ մեր նպատակը չի, որպեսի քրդական կողմը հայցի մեր ներողամտությունը կամ այլ իրողություններ սփոփանքի եւ մխիթարանքի կարիք չէ, որ մենք զգում ենք, այլ մենք զգում ենք որոշակի դիրքորոշման կարիք, որոշակի քաղաքական քայլերի կարիք, ինչ վերաբերում է Իրաքյան Քուրդիստանին, ապա Իրաքյան քրդերի դեպքում մենք կարող ենք ասել, ես դեռևս խոսում եմ պաշտոնական շրջանակների մասին, grassroots-ի մասին չէ խոսքը, այլ պաշտոնական շրջանակների մասին։ Եվ Քուրդիստանի ռեգիոնալ կառավարությունը ինքնին պաշտոնական մակարդակով չի ընդունել ցեղասպանությունը։ Պարլամենտում վերջերս քննարկման դրվեց այս հարցը, սակայն այդ բանաձևը ստորագրահավաք նույնիսկ սկսվեց, բայց օրակարգի ցանվեց, որովհետև Թուրքիա-Իրաքյան Քուրդիստան հարաբերությունների սերտ հարաբերությունների պայմաններում քրդական կողմը չցանկացավ ռիսկի դիմել։ Այնտեղ եթե նշենք, իհարկե Քուրդիստանի դեմոկրատական կուսակցության որոշակի պատգամավորներն էլ ստորագրեցին հայ պատգամավորի առաջարկի ներքո, գիտեք, որ Իրաքյան Քուրդիստանում մենք մեկ պատգամավորով ներկայացված ենք, եւ այս կոնտեքստում այն ամենայն հիմնական աջակցությունը ստացվեց Թալաբանիական Քուրդիստանի հայրենասիրական միությունից։ Մինչդեռ Քուրդիստանի դեմոկրատական կուսակցությունը եւ որքան էլ զարմանալի է Գորան փոփոխություններ կուսակցությունը, Նեշիրվան Մուստաֆայի կուսակցությունը, երկուսն էլ երկուսի մեծամասնությունը չստորագրեց այդ առաջարկի տակ, եւ հասկանալի էր, որ 40-ից փոքրինչ ավել ստորագրություն հավաքած առաջարկը չի կարող անցնել պարլամենտում եւ ինքնին չքննարկվեց։ Բայց Իրաքյան Քուրդիստանի առանձին պաշտոնյաներ, որոնց հետ ես ինքս էլ առիթ եմ ունեցել հանդիպելու, ամենևին հարցականի տակ չեն դնում հայոց ցեղասպանության իրողությունը, նշում են, որ ոչ միայն Կասկածից վեր է, որ տեղի ունեցածը ցեղասպանություն պետք է որակել, այլև իրենք բարզանյականները աջակցել են հայերին, եւ բերվում է հետեւյալ փաստը, որ բարզանյականները ոսմանցիների նույնիսկ ասել են, երբ շարժվել են որոշակի ուղությամբ, ուր գնալու հարցին պատասխանել են, որ հայերին ոչացնելու, բայց իրականում օգնել են հայերին փրկվելու, եւ նույնիսկ Մասուդ Բարզանի պնդմամբ Անդրանիկի ընտանիքին են օգնել դուրս բերել կոնկրետ այդ որոշակի շրջանից։ Այս իրողությունները կա, բայց փաստը մենք պիտի դատենք արդյունքով, արդյունքի իմաստով, որքան էլ պրոհայկական քայլեր են ձեռնարկվում, վերանորոգում են եկեղեցիները հյուսիսային Իրաքում, հայկական գյուղերն են վերականգնվում, որոնք մեծ եղերնից հետո ստեղծվել են հայերի կողմից Զախոյի, Դոհուկի շրջանում, Էրբիլում եւ այլ Էրդիբիլի մերձակայքում, քայլեր արվում են, արվում է նաև կիսովչապ հայ, կիսովչապ ասորի, Սարգիս Աղաջանի կողմից քայլեր արվել են, բայց ցեղասպանության ճանաչման կոնտեքստում Իրաքյան Քուրդիստանը դեռևս այս հարցից հեռու է, եւ չեմ կարծում մոտ ապագայում քրդական հարաբերությունը թույլ տան այդ ճանաչումը։ Հիմա դուք խոսեցաք բաշտոնական մագարտակի վրա, քաղաքական մագարտակի վրա, ասենք այսպես վերնախավին ասենք, ժողովրդային ցանկվածի մեջ իսկ վերապեմ կայքարտին վրա։ Այս դեպքում արդեն մենք ունենք փոքրինչ այլ լուծում, նկատի ունեմ այլ ընկալում քրդական շրջանակներում, տարբեր շրջանների մոտեցումը տարբեր է։ Մասնավորապես Թուրքիայի դեպքում կոնկրետ Տիգրանակերտի այս կոնտեքստում, Դիարբաքրի, ասենք, եթե ուսումնասիրությունները նայենք, նաև Զազա Ալևի ուսումնասիրողների վերջին շրջանում, գիտեք, բազմաթիվ նյութեր հրապարակվեցին նաև այս ընկալման հետ կապված, ապա մենք կտեսնենք, որ անվիճելի է հիշողության մեջ քրդերն ավելի են առաջ անցել, քան թուրքերը, եւ ընկալումը այն, որ տեղի ունեցածը, որ հայերի դեմ ոչացման քաղաքականությունն է եղել, անվիճելի է, բայց հասկացություններն են տարբեր, մեծ աղետի գաղափար,
ցեղասպանություն, գաղափար եւ այլն, որակումները տարբեր են, բայց հետաքրքիր այստեղ ո՞րն է, որ ի տարբերություն թուրքերի բնական է արևմտյան Հայաստանի բնակչությունը, այդ ներկայումս քրդաբնակ որոշակի տարածքները ինքնին ունեցան խնդիրներ եւ յետ նայելու անհրաժեշտություն ունեցան։ Այն իրողությունը, որ իրենց դեմ նույնպես կոտորածներ կազմակերպեցին, նրանց ստիպեց յետ նայել եւ մաքրել, նաեւ մաքրազերծել իրենց պատմությունը նոր աջակցություն ստանալու համար, արդեն իրենց կոտորածների դեպքում, իրենց քեյսի համար, քրդական հարցի համար։ Եվ գիտեք, որ քրդական կոնտեքստում քրդերը վայելում են արևմուտքի համակրանքը որոշակի, եւ այդ համակրանքի շարունակելության համար անհրաժեշտ է, որպեսզի մաքուր լինի նաեւ անցյալը։ Այս իրողությունն անչափ կարևոր է քրդերի համար։ Նրանք յետ են նայում, նրանք ցանկանում են հիմնավորել, թե ինչու եղավ, եւ չեն ցանկանում բեռը վերցնել միակողմանիորեն իրենց վրա։ Որքանով ես եմ շփվում տարբեր գործիչների հետ, նրանց հիմնական մտահոգությունը, եւ դա բնական է, քրդերի հիշալ մտահոգությունը այն է, որ ինչու են թուրքերը ցանկանում ողջ մեղքը բարդել մեզ վրա։ Իհարկե թուրք եւ որոշակի նույնիսկ հայ մասնագետներ նշում են, որովհետև շահող կողմն եք, թե զոհն եք։ Այս իրողությունը կա, այսինքն որովհետև նաև շահող կողմն եք, ներկայի զոհն եք, բայց նախկինում շահող կողմն եք եղել։ Եվ այս հարցադրումը, այն ամենի հարցադրումները բազմաթիվ են, սոցիոլոգիական, հոգեբանական, պատմական, իրավական, տարբեր չափումներով կարող են լինել այդ հարցադրումները, բայց քրդերի դեպքում ներկայումս կան բազմաթիվ ընկալումներ, եւ նայած շրջանից, նայած նաեւ այդ կոտորածները, կոնկրետ ցեղասպանության այդ փուլը, մեծ եղեռնի փուլը, ինչ հետևանքներ է ունեցել այդ շրջանի վրա, որակումներն էլ, ընկալումներն էլ տարբեր են։ Ես ձեզ նշեմ միայն մեկ փաստ, որ իհարկե նաեւ ընկալումը եղել է հայի որպես անհավատի, հայի որպես ենթակայի, գիտեք, որ ամբողջական քրդերին տրված շրջաններ են եղել, քրդերը գալիս էին ձմեռելու, այնուհետև վրաններով հեռանում էին եւ վերցնում էին նաեւ բերքը եւ այլ եւ այլն, եւ այդ բնակության քրդերի վերահսկողության տակ էր։ Եվ այս կոնտեքստում նրանց ընկալումն էլ հաճախ եղել է ֆլեի, ասենք, ընկալում, եւ ինչ օրս պատահական չի, որ Թուրքիայում երբեմն այս հասկացությունը կա եւ իրենք քրդերն էլ են վերում այդ, եւ որից է մեկը անհամեստ կամ ինքնավստահ խոսում է մի քուրդը մյուսի հետ, ասում են, ինչ է, ես քո հոր հայն եմ կամ քո հոր ֆլեն եմ, այս ընկալումը նույնիսկ կա, այսինքն այդ եզրից, բայց քրդերը նշում են, որ միշտ հիացած են եղել հայերով, հայերի ձեռքբերումներով, եւ քուրդ գործիչներն էլ բազմաթիվ, իրաքցի քուրդ լինի թե թուրք, Թուրքիայի քրդեր լինեն, շեշտում են այն, որ հայերի դեպքում նաև որոշակի պատճառներից մեկը ոչ միայն այն է, պետության ստեղծման հեռանկարը, որ հողով անդերց են հեռանում, այլև այն, որ կարող է նաև այս կոնտեքստում արդեն իսկ հայերը, քանի որ առաջ են անցել զարգացման փուլով, իրենք լինեն ինքնուրույն։ Դեռ Միշել Ֆեբուրն է ժամանակին ասում, որ օսմանցիները հայերին վերաբերում են ինչպես մեղուների եւ ոչխարների, եթե մեղր է տալիս եւ գուրտ է տալիս, բայց մսից են օգտվում, եւ հասկանում են, որ արդեն իսկ առանձնանալու վտանգ կա։ Եվ այս իրողությունը կա, որ այդ ընկալումն է եղել, որ սեփականության նաեւ մենք պետք է գիտակցենք, որ որոշակի ցեղասպանության կոնտեքստում եղել է նաեւ սեփականության ընկալումը։ Երբեմն քրդական ցեղերը, ինչպես թուրք պատմագետներն են նշում, որոշակի, որ պետք է ըմբռնել սա, իհարկե 100%-ով պետք չի վերցնել եւ դադարցնել կարգախոս, ուղղակի տեսակետներից մեկն եմ նշում, որ նաեւ այս երկուսի դեպքում մեկ քրդական ցեղը մյուսին պատժելու դեպքում էլ նրա սեփականությունը համարվող հայերին հարվածներ էր հասնում։ Սա էլ կա, բայց բնականաբար անկախության հեռանկարը, տարբեր զարգացման մակարդակը, եւ նաեւ ինչու ոչ, արդեն իսկ ընկալումը սեփականության ընկալումը կորցնելու այս իրողությունները կա։ Այնպես որ պատճառներ, հետևանքներ դաշտում մենք պետք է դիտենք, եւ դա դիտենք ընդքիրը տարբեր չափով։ Մերօրյա իրողություններում հայ-քրդական զարգացումը մենք մտել ենք կարևորագույն մի փուլ։ Միջին արևելյան զարգացումները, ես նկատի ունեմ Middle East, որտեղ Near Middle East հասկացումը ասենք չշփոթելու կոնկրետ, միջին արևելյան զարգացումների կոնտեքստում, եւ Սիրիայում արդեն դեմոկրատական միություն ուսակցությունը Սալեհ Մուսլիմի գլխավորած,
համանախագահ կուսակցան, ինչպես գիտեն, որոշակի հաջողություններ է արձանագրում, ճիշտ է, անկայուն է դեռևս այդ հաջողություն եւ ամեն պահի կարող է փոխվել, այն ամենայնիվ կա իրողություն, երբ Հյուսեին Իրաքում կա Քուրդիստանի ռեգիոնալ կառավարությունը, երբ Հակլարեն դեմոկրատիկ պարտիսին ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը նույնիսկ ճնշումների պայմաններում կարողանում է որոշակի տոկոս զբաղեցնել եւ այս պահի դրությամբ ամենայն դեպս արդեն իսկ 10%-ի սահմանագից արգելապատնեշը կարծես թե հաղթահարած է, այս պայմաններում իհարկե մենք էլ պատասխանատու փուլ ենք։ Հայ քրդական առողջությունների կոնտեքստում գտնում եմ, որ մեր մոտեցումները, հայկական կողմի մոտեցումները, պետություն ունեցող ժողովուրդը չի կարող բազմաթիվ սուբյեկտների միջոցով տանել իր քաղաքականությունը, պետք է լինի միասնական։ Քրդական կողմի դեպքում այո, մենք ունենք դժվարություն, մենք չենք կարող գտնել մեկ ուժ, որը պատասխանատու լինի բոլոր քրդական ուժերի համար։ Իրաքյան քրդերը որքան էլ ազդեցություն ունենա բարձանին, առավել ևս ներկայիս պայմաններում նախագահական ճգնաժամի, սոցիալական ճգնաժամի, բյուջեի այս իրողությունների պայմաններում Բաղդադ Էրբիլ հարաբերությունների, իհարկե ունի ազդեցություն եւ սիրիական հատվածում որոշակի գիտենք, եւ իրանական հատվածում, եւ Թուրքիայում, բայց այդ գերագնահատված է այդ ազդեցությունը։ Պեկական էլ ապացուցեց, որ Սիրիայի ազդեցությունը բարձանյականների գերագնահատված է եւ ներկայումս Սիրիայում գործում է, իրագործում է Օջալանի դեմոկրատական ավտոնոմիայի գաղափարը։ Եվ Թուրքիայի զարգացումը մեզ իհարկե դժվարությունները կան, բայց թերևս մենք պետք է օգտվենք այն պատերազմից եւ հաղթանակներից, որ ունենք։ Ցավոք ներօրյա զարգացումների կոնտեքստում ես տեսնում եմ, որ կան լուրջ զարգացումներ Սփյուռքում նաեւ, քրդական խնդրին տիրապետող լուրջ անձինք կան, քաղաքական գործիչներ, ավելի շատ քաղաքական գործիչներ, քան իհարկե գիտական շրջանակների, բայց լուրջ գործընթացներում ներգրաված անձինք։ Բայց այս համախմբվածությունը մեզ անհրաժեշտ է, պետություն ունեցող ժողովուրդը չպետք է վարի այն քաղաքականությունը, որ վարում է պետականազուրկ ժողովուրդը, առավել ևս որ քրդական կողմը լուրջ հարցադրումներ է անում, եւ մենք պետք է գիտակցենք ուղղակի մենք իրողություն մեծավոր հայկական մտածելակերպիներ, մարտահրավեր բառը միանշանակ ընկալվում է որպես սպառնալիք։ Մենք պետք է հասկանանք, որ մարտահրավերը պատեհություններ տվող իրողություն է, եւ սպառնալիք պարունակող իրողություն է, նայած դու ինչպես օգտագործես դա։ Նույնիսկ եթե քրդական պետության հերանկարի մասին ենք խոսում, մենք պետք է առանձնացնենք, հասկանանք Իրաքյան Քուրդիստանի պետության ստեղծման հերանկարը, Թուրքիայի զարգացումները, Սիրիայի զարգացումի հերանկարը, դրանք տարբեր չափումներ են ենթադրում եւ տարբեր մարտահրավեր են իրենց տարբեր չափաբաժնով սպառնալիքի եւ հնարավորությունների։ Եվ երկրորդ իրողությունը, որ ցավոք հայկական մտածողության մեջ կա, անորոշության պարզեցման անհրաժեշտությունը։ Մեր բոլոր հարևանները անորոշությունը հասկանում են, որ անորոշությունը մեծացնում է կարելիությունը, բայց մենք ցավոք ցանկանում ենք պարզ, սև կամ սպիտակ ընկալում, մեզ հետ են, մեզ հետ չեն, մենք կարող ենք, չենք կարող, մենք պետք է կարողանանք արդեն իսկ դիվանագիտական ճակատում եւ համախմբված մեր հաղթանակները օգտագործելու դեպքում կարծում եմ քրդական զարգանում, ես լավատես անձնավորություն չեմ ծայրահեղ, լավատես իրատեսական դաշտում, սակայն նույնպես մենք ունենք համագործակցության որոշակի դաշտ, եւ նույնիսկ եթե Իրաքյան Քուրդիստան Թուրքիա հարաբերությունները սերտացած են, չի նշանակում, որ մենք պետք է խաղից դուրս մնանք, կարծում եմ, վախենալով սպառնալիքներից եւ անտեսելով պատերազմ։ Շնորհակալություն, բարի եկեցեք աստիճանաբար։ Շնորհակալ եմ հրավերի համար եւ անչափ երջանիկ էի ձեզ մոտ հյուրընկալվելու։ Շնորհակալ։